քան բանակում ու սահմանինoverline լավեց մտնոլորտը երրաբլուր նավկան աղվեսին նշանակել եմ հավաբնի պահակ որ վստահ լինեմ հավերի վրայից մի փետուր չի pakasի օլիմպիադայում երեխաներին հանձնարարում են շարադրություն գրել նիկոլի հեղափոխական երկի թեմայով այս նախքինները ցավ քաղաքականացել են մենք կտանք ցավ կդզեն ողջույն 2018 թվականին երբ քրթության նախարար Արայի Ղարությունյանը նոր-նոր էր ու մետրոյով էր տեղ գնում, ասաց, թե առաջիկայում քրթության Ով էր 2017 թվականին, այսինքն՝ մերժված Սերժի վախտ, մանկավարժական համալսանի հոկաբարձությունների խորտի նախագահ ՀՀԿ-ական գալուս Ծահակյանը։ Ո՞վ է այդ պաշտոնում հիմա։ Կրթության նախարար Նիկոլ Թիմակից Ժանա Անդրեասյանը։ Ո՞վ էր եր Երևանի պետական համալսանի հոկաբարձությունների խորտի նախագահ Սերժ Սարգսյանը։ Ո՞վ է հիմա։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, քրթության նախարար Դումանյանն ասում էր, «ստիպված ենք Պապիկյանին տարել, որoverline լավի մտնողորտը ինչքան բանակում ու շահմանիoverline լավեց մտնողորտը երբաբլուր նավական»։ Ճարտարապետության եւ շինարարության ազգային համալսանում Սերժի Վախթ, հոգաբարձուների խորհրդի նախագահը իր թիմակից Տարոն Մարկարյանն է, ասում էինք, «վաթա քաղաքականացվում է»։ Հիմա Նիկոլի Թիմակից քաղաքաշինության կոմիտեի նախագահ Արմեն Գուլարյանն է։ Անդամները՝ 엘ի Նիկոլի Թիմակիցները, քրթության նախարարի տեղական, տարածքային կառավարման նախարարի տեղական, կադաստրի կոմիտեի նախագահ եւ այլն շատ չթվարկեմ։ Վրուսովի համալսարանոց նախագահի օկնական Ավետիս Բերբերյանն երկաբարձուների խորթի նախագահը կուսակցական կարկառուն դեմք չեր։ Ո՞վ է հիմա։ Ինչև էս վերջ չերս փոխվարչապետ համբարձում մաթեոսյաններ հիմա ժամանակավոր խորհուրդ է քրթության նախարարը արտադատության նախարարի տեղակալը վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալը տնտեսագիտական համալսանում սերժի վախտ նախարար վաճե գաբրելյաններ ոկաբարձությունների խորթի նախագահ հիմա դաշնակահար վահագն քաչատուրյանն է դեսգացեք տարբերությունը ով մնաց հա Պոլιτεխնիկում ՀՀԿ-ի անդամ Սամվել Նիկոյաններ հիմա Տիգրան Ավինյանն է։ Ու այս համատարած քաղաքականացմանը Նիկոլ Փաշինյանը տվել է աշխարի ամենածիծաղելի պատասխանը, ասում է, կփրկականներին տանում են բուհերի հոգաբարձությունների խորտի նախագահներ, որպէսի վստահ լինենք, որ բուհերը չեն քաղաքականացնում։ Կոշկակարին նշանակել եմ գլխավոր ինֆեկցիոնիստ որ վստահ լինեմ վարակվածը չի մահանա։ Աղվեսին նշանակել եմ հավաբնի պահակ, որ վստահ լինեմ հավերի վրայից մի փետուր չի pakasի։ Ղարաբաղը հանձնում եմ Ադրբեջանիին, որ վստահ լինեմ ցեղասպանություն չլինի։ Եթե Սերգ Սարկսյանի ժամանակներում միայն հոգաբարձությունների խորհուրդներն էին ձևավորում իդենց մարդկանցով, sırank rektorներնél, զամռեկտորներնél, անգամ դասախոսներին են իրենցականների նշանակում։ Ո՞վ է Երևանի պետական համալսանի ռեկտորը։ Նախկին Իմքայլի ֆրակցիայի դեպուտատ Հովանես Հովանեսյանը։ Սերժի ժամանակներում ԵՊՀ ռեկտոր ինչպես կար դիտնական Արամ Սիմոնյանը այդպես էլ մնաց։ Դրանից առաջ էլ Ռադիկ Մարտիրոսյաններ ոչ քուսակցական էին ոչ դեպուտատ կամ մինիստր եղած։ Էս քանյուրը քրկերը թեժեմ Բրյուսովում, ով նշանակվեց ռեկտոր։ ԿՓ-ի տեխնացուն, ով դյան չէր հավակել նախորդ ընտրությանը։ Կրթության նախարարը գնում է Բրյուսով, ասում է ուսանողներ, գիտեք ինչ, ձեր ցորցը սովորելն է։ Պարտված տեխնատույն ռեկտորը նշանակել, ասում են ուսանող դակո գործը չէ, դասախոսի գործը չէ, Նիկոլի գործն է։ Դու գնա բարձր արժեքներ սովորիր մեր կեղծիկների ներքո։ Կրթության նախարարը ազատում է աշխատանքից ոչ թե նրա համար, որ մշակույթի հուշարձանների հերնանիցել են, որ երկու պատմական արժեքի վրա 8000 հատ մեխեն շարել, այլ նրա համար, որ չի կարողացել Նիկոլի Մարտուն ընտրել դա Ժիրոսովի ռեկտորը այդ պատճառով փող վարչապետի են գործից անում ու այդ ամենը փայլուն գիտեն թե ուսանողները թե դասախոսները բայց իրենք թքած ունեն Թքած ունի անգամ այդ Նիկոլի միջամտությամբ զորող նշանակվող ռեկտորի պաշտոնակատար Մարտը իրեն նորմալ է, որ ինքը չին տրվել, թքած ունի, որ իրեն ել կյանքում ոչ ոք չի հարգի, որովհետև ինքը այդ կарկավիճակում է մի միայն դավաճանի համարում ունեցող Մարտու կապրիզի արտենքում, այլ ոչ իր հարգված լինելու կամ հատուկ արժանելիքների մայտ ամենը որ տեսնում է ուսանողը որը նոր, նոր նոր մեծ կյանքի մտնում ինչ պիտի մտածի տեսնում է որ կապչունի որքան էս քովը աշխատել ինչ գիտելիք կամ շրջապատում համարում ունես հերիք է միայն լինել հնազանդ գործող իշխանավորին ու անկախ ամենից կնշանակվես բարձր պաշտոնի Բուհերը արդեն ամբողջությամբ իրենց անելուն զուգահեռ անցան միջին մասնագիտական հաստատություններին։ Դրա հետ միասին դպրոցներին, որ կրթական ոակում քաղաքացիական պայմանագրի տեխնացու չունենում, մարսպետը նախարարը տեխնացու չեն ունենում, տապալում են ընտրությունները, ինչև տեխնացու կճարեն։ Էդպես է ճնչին բացառություններով՝ Արթիկը ասեմ, Եղեգնադզորը ասեմ, Խաջարանը, Գավառը ո՞րն է ասեմ մի տեխնացու է, բայց տապալում է մարսպետ ընդ ությունները, որովհետև քպական չէ։ Թող լինի ፖլիպետ, բայց լինենի քպական։ Դպրոցների խորտներում նշանակվում են քպա անդամներ, կապչունի, կրթության հետ կապուն են, կրթություն ունեն, թե չէ, падգամավորներ, նրանց օկնականներ եւ այլն։ Մամուլը անընդհատ գրում է դպրոցների կառավարման խորտների մասին։ Լիազոր ներկայացուցիչները քպականներ են։ Հիշում եմ թե քանի անգամ են դասադուր նկարել, քանի դպրոցի տնորենի, հիմնարկի տնորենի, ռեկտրի անգամ գյուղապետի, աշտոնակատարի են սրանք տարել անձնակազմի ներկայացրել ոստիկաներով շրջապատված, որովհետև չի ընդունում անձնակազմը դրսի մարտ է, օտար է, ինչ որ անարժան քպական է, մարս պիտի բարեկամ է, այսինչ աշտոնյայի բարեկամ է, անգամ կնոջ ընկերուհի։ Արցյոք դպրոցները առաջ ավելի քաղաքականացված էին։ Հայոց լեզվի օլիմպիադայում երեխաներին հանձնարարում են շարադրություն գրել Նիկոլի հեղափոխական երկի թեմայով ու քայլում ենք քայլում ենք քայլում ենք դեպի մարտ։ Իշեցնեմ, սրանք էին ասում, որ քաղաքականությունը դպրոցներում պետք է լինի զրո, դրա վրա էին գալիս իշխանության, որի փառարմատախիլան են։ Արարատի մարզում դպրոցի տնօրենը կամերաների առաջ հայտարարում է, որ իրեն ստիպել են քարոզարշավանի կոպորդիլոսագետի օկտին չի արել գործից հանել են։ Հա, գործ հարուցել եք Tikin Datafax կամ հակակոռուպցիոն կոմիտեի Խաչատրյան Սասուն։ Հենց Չարչյանի, Խաչատրուվի, Օհանյանի ու մյուսների վրա գործը սարքեք, բրցնեք, միհապ մտեք այդ դպրոց։ Տեսանյութերը ինտերնետում լցված են։ Նիկոլ Փաշինյանի քարոզարշավներում սաղ երեխաներ էին ուսումնական ժամին կամ քանի ուսուցիչ ասեմ որ ՔՊ-ի կողմից ավականո անթամի առաջա դրվել ցավոք ժամանակ չկա թե չէ անդրադառնալու էի մանկապարտեզներին դուք մտախսերինդ փչացնում եք հենց մանկապարտեզից տեղի ունենում Հայաստանի հանրապետության կրթական համակարգի ամբողջական քաղաքականացում եւ ապականո կրթության հեր նանից ծեցին հայոց լեզվի պատմության եկեղեցու դեմ ոտնձգություններով ապականել են դասագրքերը զանազան նորամուծություններ կեղծ պատմություններով շարադրում դա մի առանձին թեմա է որին կանդրադառնամ մենակ բուհերն ու կրթությունը չէ անկախ մարմինները ապա քաղաքական մարմինները մասնագիտական կառույցները լրիվ այլանդակել են կուսակցականացրել են դավաճանի խարանը իդենց վրայից կսելով հնազանդողների կարճ ասած։ И սկսبان է Սերժ Սարգսյանի կամ ցանկացած ուրիշ ղեկավարի ժամանակների հետ համեմատելը իհարկե սխալ է, որովհետև որևէ մեկը նախկին իշխանություններից չէր կանգնում ու ասում. այս նախկինները սաղ քաղաքականացել են, մենք կգանք սաղ կդզեն։ Ոչ, ոչ ոք այդպիսի բան չեր ասել։ Արել են, ինչպես ստացվելա, մի քիչ լավ, մի քիչ վատ, բայց այս սրանց հայտարարածը եւ արածը

մինչև հիմա 8 տան ավելը չէին լինի self ցուցակում ունենային նորմալ սոցապնախարար, էկոնոմիկայի նախարար, ֆինանսների նախարար, նախարար եւ ընդհանրապես նորմալ կառավարություն ամեն երկրորդ քաղաքացիթ աղքատ չեր լինի։ Այս գնաճը չեր լինի Ավինյանի, Պապիկյանի, Ժան Անդրեասյանի ու այդ թիմի ղեկավարած բուհերում մռացեք ձեր ծրագրած ապագայի մասին։ Այդ երեխաները, ուսանողները այսօր զրկվում են կրթվելու մոտիվացիայից